Ոչ, սա հարսանիք չէ, սա Հայաստանի ծայրահեղ նախագիծն է եւ մեր հյուրն է, մեր հաջորդ մասնակիցն է Ռոզա Սարիբեկյանը, Ռուսաստան։ Ռոզա, դուք բնակվում եք հիմա Ռուսաստանում։ Այո։ Եկել եք հատուկ մասնակցեք Հայաստանի ծայրահեղ։ Любовь к музыке передалась мне по наследству от родителей. Моя мама играет на скрипке, меня решили отдать в музыкальную школу по классу скрипки. Любовь к скрипке уступила место любви к музыке и к вокалу, поэтому я стала петь. Первый опыт на сцене был у меня в 1,5 года. Я представляла, что круглый ковер – это большая сцена. Приглашала всех родственников, начинала петь и не уходила с нее, пока мне не дадут этих бурных аплодисментов. Пристрастие к вокалу привело меня в колледж искусств в городе Пскове, в России. Хайстан Идзайна отличается от других конкурсов тем, что ребята не чувствуют себя соперниками, а дают друг другу нужные советы, делятся друг другом впечатлениями, которые нужны им для жизни. Ես ուրախ եմ, որ երկել եմ Աշուխ Շերամի «Շորորա» երգը, որովհետև երբեք չեմ փորձել երկել ժողովրդական երգ ու այսօր կփորձեմ իմ ուժերը։ Կասեք Ռոզա Սարիբեկյան։ Քանի որ ստեղից չեմ, ուզեցա իմ երկրում երգեմ հայկական։ Ես շատ բարձրամ գնահատում եմ։ Բրավո, քեզ կարելի է այլ ոչ մի բան չասել։ Ինձ շատ դուր եկավ մելիզները, ամեն ինչ շատ լավ էր ինձ համար, ուղղակի երևի մի բան ինչ-որ չէր հերիքում։ Դուք երաժշտական կրթություն ունեք։ Սովորում եմ, բայց հայկական երգեր չեմ երգել։ Խնդիրը նրանում է, որ դուք երգը երգել եք ամբողջ երգը ծայրի ծայր, 80%-ը պոզիցիոն բարձր։ Փառահեղ երգ եք ընտրել իհարկե։ Ես կուզեի այս երգը եթե հնչեր էր այսօր կատարվեր լավագույնս։ Ցավում եմ։ Շատ բեմական եք, լավ է որ սովորում եք։ Երբեք չի խանգարում սովորել, ամբողջ կյանքում պետք է սովորել, հուսամ որ ինչ-որ բաների կհասնեք։ Եվ իհարկե շատ գնահատելի է ձեր հայերեն կատարումը, շնորհակալություն։ Ich mach mal. Ich mach.
Ես թե չի ես եմ գլացում, ես եմ գլացում, շատ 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 եմ գլացում,